Դուք գործ չունիք։ Եթե թասիբով լենագանցի եք, այս գործը էս պագոներ ձեզի թող չփոխե։ Չփոխե ոչ մի դեպքում։ Թող էս պագոները ձեզի չփոխեն։ Ամեն ինչ գործել են բայց ոչ անեծքով։ Ձեր ընտանիքի, ձեր երեխեքի համար։ Սա լրագրողի մեկը թող մտնի, ապացուցոր էս մարդը մեղավոր է։ Հա, ինչի հիման վրա ինքս կան ոստիկան լցե մարդու։ Բայց ինչի հիման վրա։ Ինչ մեղադրանքով։ Ես այսքան ժամանակ հետևել եմ պարոն Ղուկասյանի խոսակցություններին, ես մի անգամ չեմ նկատել, ինքը մի հատ վիրավորական բան ասե վարչապետի հասցեին, բայց վարչապետը վարդանիկը, շպրդեմքը, էդ է վարչապետը։ Մարդկաց գրբանն է մտե, գրբանն է մտե, հարսիկ կեշտաս իշքան ոսկի գտանի, ստոր հարգը մուծե։ Կարտոլից իշքան չար ունի, ստոր հարգը տուժ։ Պետք չի հմի մտնել, պետք է ձեր ղեկավարությունից մարդ դուրս գա, տեսնի ինչ հիման վրա այս մարդկաց։ Հա, բայց եթե ամեն ինչ թափանցիկ է, մենք պահանջում ենք նրան, որ թափանցիկ է։ Վերջում ամեն մի պարզաբանում կատարվի, քույրիկ ջան։ Շատ պարզաբան է։ Թող կատարվի լրագրողի ներկայությամբ։ Սպասեք, դուրս կու։ Ինչքան, մի ժամ, երկու ժամ։ Հոп էստեղ կանգնած է սպասում։ Մենք էս պահին Հա։ Ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաներից ևս երկուսը մուտք են գործում այս պահին շենք։ Ինքը ժողովրդի կողմից ստիպված մարդ է։ Նշեմ, որ ողջ քաղաքապետարանի ամբողջ շրջակայքը ոստիկանության ուժերով շրջափակված է, բոլոր մուտքերն ու ելքերը։ Ինչ եք լալիս։ Մի րոպե ճանապարհ տվեք։ Աղջիկն է, թողեք էշտա։ Ճանապարհ տվեք, աղջիկն եմ։ Չեք լսում։ Ճանապարհ տվեք։ Ճանապարհ տվեք։ Ես պիտի մտնեմ, իրավունք ունիմ փորս։ Հարցնեմ, սպասեք, հարցնեմ։ Հեռու տարեք։ Հարցրեցի, ես որ հարցրեցի։ Ես որ հարցրեցի։ Մի րոպե կոպ գնացեք 24 News-ի հարգելի հետևորդներ, այս պահին Վարդան Ղուկասյանի աղջիկը, դուստրը, երկու դուստրերն են փորձում ներս մտնել քաղաքապետարան, հուզված են նրանք բավականին, սակայն թույլ չեն տալիս։ Մի րոպե ճանապարհ տվեք։ Ոչինչ, ոչինչ։ Պաշտպանեք, դուք է չգիտեք։ Ոչինչ, Գիտեք լավ է ով պաշտպան։ Պաշտպան չլինենք։ Մայրան, թուշկ եք, դուք հայ չեք։ Բոլորը թուշկ եք։ Թուրքի լամուկ եք, էլի են։ Թուշկ եք, թուշկի շլա։ Միկրոֆոնը բանի թուրքի լամուկ։ Պատճառ ունի, որ ինքը բերել էս կան։ Արա ջան, դու գնա։ Մի նկարեք, հա։ Գնա մեղրի ջան։ Մենք Վարդանի ցավը տանք։ Նորմալ է, լավ, լավ։ Գնացեք։ Մի նկարեք, էլի։